Instagram սոցիալական հարթակում տարածված նոր թրենդին միացավ նաև դերասանուհի և ռադիոհաղորդավարուհի Էվելինա Ստեփանյանը։ Նա իր էջում կիսվել է իր և Լևոն Մկրտչյանի համատեղ լուսանկարներով, որոնք արվել են 2016 թվականին։ 10 տարվա վաղեմություն ունեցող լուսանկարներն այս պահին ցուցադրում ենք ձեր ուշադրությանը։ Ինչպես արդեն գիտենք, դերասան ամուսիններ Լևոն Մկրտչյանն ու Էվելինա Ստեփանյանն այս օրերին ճամփորդում են։ Էվելինան հաճախ հրապարակումներով է կիսվում իր ինստագրամյան էջում։ Վերջերս նա նոր հոլովակ է հրապարակել, որի ընթացքում անհարմար հարցեր է ուղղել ամուսնուն։ Առաջարկում ենք դիտել այն առանց մեկնաբանության։ Գնում ենք Միլանից Հռոմ, լիքը ժամանակ ունենք։ Արի ես քեզ անհարմար հարցեր տամ, ու դու պատասխանի։ Գնացինք, բայց արագ պատասխանի, շատ արագ, օքեյ։ Ուրեմն ընկերներիդ հետ բիվակ դիվետ կանեն ձեր սիրած փարթիներից, թե մերոնց հետ քալագեշ։ Բիվակ դիվետ կան, բայց քալագեշը հատկապես ամբողջ կյանքում քյարթ ու ռաբիզ երգեր լսեմ, էդ լինի իմ ճաշակը, թե քթիս վրա են իմ ուզած պիրսինգից անեմ։ Շուտացա։ Դու էդի չես ուզում ասամետի կատակես։ Չես ուզում ասկեզ ասելը։ Չէ, քարտույի։ Լուրջ, քյարթու լինե։ Սիրենք ինձ։ Քեզ սիրում եմ։ Չնայած չկավաչ սիրել, բայց ոչ քյարթ։ Անժելայի հետ կռվեմ, այլ երբեք չշփվեմ, թե մամայի։ Եթե ինչ Անժելան լերիքուրն է։ Շուտ։ Կամ Անժելայի, կամ մամայի։ Սամ Անժելան չի Անժելայի հետ միշտ ես կշփվեմ։ Գնամ մի ամսով Ամերիկա, թե մազերս մի տարով շատ կարճ կտրեմ։ Չէ, մի տարով մազերը չկրճ։ Լուրջ։ Այն քո չսիրած ձևը։ Դու տես ասել ես։ Գիտեմ, որ այդ հալուց բան։ Ամերիկա։ Ես թե նախկիններից որևէ մեկը։ Նշենք, որ նույն ֆորմատով հոլովակներ Էվելինան նախկինում ևս հրապարակել է։ Դիտեք հոլովակն առանց մեկնաբանության։ Եկեք Լևոնին անհարմար հարցեր տանք, ու ինքը պատասխանի։ Սպոնտան, հենց նոր միացրել եմ կամերան, առանց պատգաթովկայի միանգամից, ասած ինչ կա մտքիս հարցնել եմ։ Ես ուզում եմ մյուզիկ դնել։ Ոչ, դեմ հարցերին պատասխանի սերս։ Լև, կինո թե թատրոն։ Կինո։ Բուտ թե բլինչիկ։ Թե ամանորյա։ Չգիտեմ։ Հեսա բուտ։ Նայած թե ինչ բուտ ու նայած ինչ բլինչիկ, բայց երևի բուտ։ Տղա թե աղջիկ երեխա։ Առաջնակը ցանկալի է տղա։ Հարցերը սպառվեցին լավ, մի րոպե։ Բարձրահասակ կին թե ցածրահասակ։ Բարձրահասակ։ Դերասան Լևոն Մկրտչյանն ու նրա կինը, դերասանուհի, ռադիոհաղորդավարուհի Էվելինա Ստեփանյանը վերջին շրջանում հարության կողմից մեծ սեր և ճանաչում են ստացել։ Բազմիցս նշել ենք, որ Լևոն Մկրտչյանի ինստագրամյան անձնական էջը հիմնականում աշխատանքային գործունեությանն է նվիրված, և անձնական հրապարակումներ այնտեղ գրեթե չես հանդիպի։ Սակայն նույնը չենք կարող ասել Էվելինա Ստեփանյանի անձնական հարթակի մասին։ Էվելինան հաճախ է իր էջում անկեղծ ու ջերմ հրապարակումներ անում։ Կիսվելով Լևոնի իրենց համատեղ կյանքի, երեխաների հետ լուսանկարներով և հոլովակներով։ Չենք կարող չնշել նաև, թե Լևոնը հարցազրույցներում ինչպիսի ջերմությամբ, հոգատարությամբ ու սիրով է խոսում քույրիկի երեխաների մասին։ Մի անգամ, երբ Էվելինան տեղադրել էր երեխաներից մեկի լուսանկարը, շատերը այն նմանացրել էին Լևոնին։ Ի պատասխան Էվելինան նշել էր, որ կցանկանար և կարծում է, որ իր ու Լևոնի ապագա փոքրիկն էլ հենց այդպիսին է լինելու։ Այս ամենից բազմիցս պարզ է դառնում, որ զույգը երեխաների նկատմամբ անտարբեր չէ։
Հատկանշական է նշել, որ Լևոն Մկրտչյանն ու Էվելինա Ստեփանյանն արդեն մի քանի ամիս է ինչ ամուսնացած են։ Իսկ նրանց հետևորդները սրտադրոպ սպասում են, որ գեղեցիկ ընտանիքում համալրում լինի։ Պետք է հասկանանք, որ մեր հասարակությունը հաճախ ավելի մեծ ուշադրություն է դարձնում ձևին, քան բովանդակությանը։ Ինձ համար կարևոր չէ, ինչպիսի արտաքին ունեմ։ Ինչ վերաբերվում է հասարակության քննադատ վերաբերմունքին, Էվելինայի ամուսինը դերասան Լևոն Մկրտչյանը, ինչպես նշեց նա, ամեն ինչին արձագանքել է այսպես. Տոտալ անտարբերությամբ։ Ես իսկապես ապշում էի նրա հաստատակամությամբ եւ կայացած տղամարդ լինելու վրա։ Էվելինան նաեւ նշեց. Ինձ համար ամեն ինչ կանխատեսելի էր, ոչինչ շոկային չէր։ Այդ սթրեսային պահերը շատ կարճ տևեցին։ Հետո ես սկսեցի թուլանալ եւ նույնիսկ հաճույք ստանալ ամենից։ Խորհուրդ եմ տալիս խորանալ մարդկային բովանդակության մեջ։ Թավարուհի եւ դերասանուհի Էվելինա Ստեփանյանը իր ինստագրամյան հարթակը բավականին ակտիվ է վարում։ Նա հաճախ է հրապարակումներ անում, որոնք հիմնականում իր տարբերվող արտաքինին եւ սուր մեկնաբանություններին են վերաբերվում։ Նրա նոր հրապարակումն էլ նույն գունապնակից է։ Այս անգամ Էվելինան անդրադարձել է շուրթերին, ցանկանալով եւս մեկ անգամ ընդգծել, որ իր շուրթերը բնական են։ Բնական մազեր, սիրուն լույս ու այո, սիրելիներ, նաեւ բնական շուրթեր։ Այս հարցը շատերին էր տանջում։ Ախր բնականն ու արհեստականն այնքան ակնհայտ են։ Գոնե ձեր մեկնաբանություններում մի քիչ սուր աչք ունեցեք ու պրոֆեսիոնալիզմ ցուցաբերեք, նշել էր հրապարակման էկից։ Նա հաճախ է կիսվում առօրյա պահերով, ընտանեկան լուսանկարներով եւ հումորային հրապարակումներով։ Այս անգամ դերասանուհին եւս ուշադրության կենտրոնում է հայտնվել իր սթորի բաժնում արված նոր հրապարակման պատճառով։ Էվելինան կիսվել էր աշխարհահռչակ դերասանուհի Զենդայայի լուսանկարով եւ կատակով գրել. Լևոնի իրական սերը ինքն է։ Դե սերա ինչ խոսք։ Մի խոսքով մեր ընտանիքում առանձնահատուկ տեղ ունեք, ընկերուհի ջան։ Հումորային գրառումը մեծ արձագանք է գտել սոցիալական հարթակում։ Նշենք, որ Էվելինան եւ Լևոնը հաճախ են կիսվում իրենց միասնական կադրերով, ցույց տալով իրական, անկեղծ եւ ջերմ ընտանիք։ Նրանց լուսանկարները հաճախ ուղեկցվում են սիրառատ կամ զվարճալի մեկնաբանություններով, ինչը եւս մեկ անգամ ապացուցում է, զույգը ոչ միայն սիրահարված է, այլ նաև լավ ընկերներ են։ Ամփոփելով կարելի է ասել, թեև Լևոնը եւ Ռոզան էկրանին դարձել են շատերի սիրելի զույգը, իրական կյանքում Լևոնը վաղուց արդեն գտել է իր իրական սիրուն, եւ ինչպես ասում են, կյանքը ֆիլմ չէ, բայց երբեմն ամենագեղեցիկ սցենարը հենց իրականությունն է գրում։ Քանի որ գնում ենք Միլանից Հռոմ, լիքը ժամանակ ունենք, արի ես քեզ անհավան հարցեր տամ, ու դու պատասխան